Ես Գագիկնեմ Սարգսյան, բնակվում եմ քաղաք Երևանում։ Բնակվում եմ մայրիկիս ու հայրիկիս հետ։ Մենք բնակվում ենք Կաջիգործների 2-րդ փողոց 21 տանը։ Մենք ունենք խոհանոց, լոգարան, մեր տունն էլ այդքան նորմալ չի, կռիչներ կան լիքը, իմ ձեռքն էլ կծել էին մի անգամ։ Մենք չունենք նորմալ հայատ, մենք չեմ կարող այստեղ խաղամ։ Այս ամեն ինչը տատիկս է բերել, մենք կապ չունենք դրա հետ։ Ինչքան հավաքում ենք, բերում լցնում է տատիկս։ Ինքն է ռեստորան կոչով գումար աշխատում։ Մենք ունենք չունենք, մի սենյակ ունենք։ Մեր մի սենյակնա մենք ձմեռը չենք կարողանում տաք մնալ, մենք տաքացնում ենք տունը պլիտայով, այն էլ այդքան էլ գումար հնարավորություն չունենք, որ շուտ տաքացնենք, պատուանից էլ է փչում, տանդուրն էլ է տակից էլ է փչում, գետնի տակ է լիքը կռիչներ կան, ծակում են, դուրս են գալի պոլից, մենք միշտ փակում ենք, բայց էլի դուրս են գալիս։ Շուշուտ է նեղվում, որ մենք հենց տան մեջ ենք ապրում, բայց ինքն հենց է ուզում անի, որ մենք նորմալ տան մեջ ապրենք։ Ուզում է գնա միշտ աշխատի, բայց հենց գնում է գալիս է օգնում է։ Իր կողքը ծակում է, այսօր ուզում է գնա բժշկի, բայց գումար չկան։ Առողջական խնդիր ունի, զոբունի, կողքն է ծակում, լիքը առողջական խնդիրներ ունի։ Ես ուզում եմ, որ մաման շուտ առողջանա, բայց չգիտեմ ոնց անեմ։ Ուզում եմ նենց լինի, որ մաման կարեն աշխատի, իրեն դեղ առնի բոժվի։ Մաման ուզում է ես լավ ապրամ, գնում է ուրիշների տներն ամաքրում, որ գումար բերի։ Մեր հույսն էլ այդ մաման դրանով է ուզում փող աշխատի մեր համար։ Ոչ մի տեղ իրան չեն ուզում ընդունեն, դե առողջական խնդիրներ ունի։ Գնա իմացի բանը։ Ես պայմաններում, բայց իմ մաման ամեն ինչ անում է, տունը մաքուր է պահում, ամեն ինչ անում է, որ ես լավ ապրեմ, մամա լերիվ լավ լինի։ Մամային օգնում եմ, տունն եմ ակրում, ինչ պետք է իրան անում եմ, որ ինքը իրան լավ զգա, հույս ունենա, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես մամայի ուրախությունն եմ, սկսում եմ ամեն ինչով իրան օգնած լինեմ, հենց ասում, որ ինքը ուրախ լինի միշտ։ Պապան աշխատում է բանվոր,
Բեռնափոխադրումում կամ էլ գնում են ավտոներն ուրիշ դատարկում։ Բայց այդտեղ էլ նորմալ չի։ Պապան նեղվում է, որ մեզ նորմալ չի կարող պահի, որտեղ որ գնում աշխատում է, քիչ գումար են տալել, լինում է, որ գումարը չի բերում, որտեղ չեն մի քանի հոգով են անում, գումար չի գալ, չի բերում, չի լինում, որ բերի։ Ես մտածում եմ, որ ամեն ինչ լավ կլինի, մաման էլ պապան առողջ կլինեն, ես էլ, ու մի օր ունես կլինի, որ մենք նորմալ տուն կունենանք ու ես ամեն ինչ կունենամ։ Լինում է օր, որ ես դպրոց չեմ կարողանում գնալ, որովհետև ես տրանսպորտով եմ գնում։ Բոլոր երեխեքը բուֆետ են իջնում, իսկ ես լինում եմ, որ չեմ իջնում։ Լինում է, որ ես ուզում եմ այդ 100 կամ 200 դրամը ես պահեմ, հաշճուտեմ, բայց իմ մամային ու պապային այդ 100 կամ 200 դրամով օգնած լինեմ, որ նրանք էլ չհուսահատվեն։ Ես ոտքով եմ գալիս կամ էլ հաշ եմ ուտում դպրոցում։ Ես մտածում եմ, որ այս վատ օրերը անցնելու են, գնալու են, մենք լավ պայմաններում ենք ապրելու, ամեն ինչ լավ է լինելու։ Ես երազում եմ։ Ես ընկերներից հետ առաջ էի խաղում, իրենց հետ կռվել էի, լինում է, որ ես իրենք ունենում են հեծանիվ կամ հեռախոս, գնում են հեռախոսներով խաղան, ես չունեմ, նեղվում գալիս եմ տուն։ Ես ուզում եմ բոլոր երեխաների նման հեռախոս ունենալ, հեծանիվ ունենալ, որ գնամ իրենց հետ քշեմ ու հեռախոսներով խաղեմ։ Լինում է, որ դասարանում բոլորը հեռախոսներով զբաղվում են, կամ դասի ժամանակ հեռախոսով օգտվում են, իսկ ես չունեմ, որ օգտվեմ, նեղվում եմ շուտ։ Մեր տան բակում կա հեծանիվ, որը տատիկս գտել բերել է։ Ես ուզում եմ այդ հեծանիվը քշեմ, բայց ինքը չի թողում։ Ուզում եմ այդ հեծանիվը փչացած է, մի քշի։ Ես երազում եմ հեծանիվ ունենամ ու ոչ մեկ ինձ վրա չծաղա, որ ջարդած է ու կարողանամ քշեմ։ Ես երազում եմ, որ մենք նորմալ տուն կունենանք, ես ամեն ինչ կունենամ, ոչ մի բանի զուրկ չեմ լինի, կունենամ իմ երազած բաները, հեծանիվ, հեռախոս։ Ես երազում եմ, բայց դեռ հələ չի կատարվել։ Ես պատկերացնում եմ, որ կլինի մի հատ նորմալ մեծ տուն, որտեղ ոչ մի բան չլինի, մենք կունենանք նորմալ քնելու տեղ, կառավատ, նորմալ ամեն ինչ կունենանք, խոնավ չլինի, կրոսներ չեն լինի, ամեն ինչ նորմալ կլինի այդ տան մեջ, սենյակում էլ նորմալ կառավատ կլինի, ես կարողանամ քնել նորմալ։ Դիմացի հարևանի տունը շատ սիրուն է, ու ես երազում եմ տենց տուն ունենամ, բայց հուզով եմ, որ երազանքը կա, մի օր կկատարվի։ Մի քանի անգամ եղել է, ովքեր ինձ չէին ճանաչում, այդ իրենց հետ ընկերացել էի, իմ տան տեղը հարցրեցի, ես խաբեցի, ասեցի, որ այդ մեր տունն է։ Առողջական խնդիրներ իմ գլուխն է ցավում, ես վիրահատվել եմ, այդ վիրահատվածի տեղն է ցավում, որովհետև որ տունը ցուրտ է լինում, շուշուտ հիվանդանում եմ ու ցավում է, այդ ժամանակ եմ ամայն գումար չունեմ, որ տեղ առնեմ։ Ես 3 անգամ ուղեղը ցնցում եմ ստացել, դրա հետևանքով իմ գլուխը շուշուտ ցավում է, ես մինչև չքնեմ, այդ ինչի անցնում, ես դեղեր է պետք, լինում է, որ չի լինում տեղ։ Շատ է ցավում։
ես չգիտեմ ինչից է իմ երազանքը, ես ոչ մեկ չեն կատարվե, իսկ հիմա իմ երազանքն է, որ ես հանդիպեմ Հովհաննես Դավթյանի հետ։ Ես երազում եմ հանդիպել Հովհաննես Դավթյանի հետ, որ ես մի քանի մեկ օր իր հետ մնամ։ Ես երբ որ տեսա ես կամ հաղորդաշարը, պատկերացրեցի, որ իմ երազանքն է կկատարվի, ու ես ընտրեցի Հովհաննես Դավթյանին, ես կարծեցի, որ բոլոր երեխաներին, որ ես կամ հաղորդում օգնում է, ինձ է կօգնի, ես նամակ գրեցի, որ ես ուզում եմ նրանցից օգնություն։ Ես գրեցի նամակ, որ ես շատ եմ սիրում Հովհաննես Դավթյանին, ես երբ որ նայում էի Հովհաննես Դավթյանի ստենդափները, ես շատ ուզեցի, որ նրա հետ հանդիպեմ։ Ես շատ եմ ուզում հանդիպել Հովհաննես Դավթյանի հետ և մեկ օր անցկացնել նրա հետ։ Ողջույն Հովհաննես ջան, ողջույն, ողջույն բարեկամ, ողջույն Ես երբ որ տեսա Հովհաննես Դավթյանի ստենդափ հաղորդումը, ինձ շատ դուր եկավ։ Նա այնտեղ այնպես էր անում, որ բոլոր մարդիկ նրա հաղորդումը տեսնելուց հետո շատ ուրախանան, բայց դրա համար շատ դժվարություններ են հաղթահարում, բոլոր մարդիկ չեն կարողանում Հովհաննես Դավթյանի պես կատակներ անել։ Ես նրան շատ եմ սիրում, նրա կատակները և նրան։ Ես կարծում եմ, որ ինքը հիմա ես իր մասին այդքան բան գիտեմ, որ ես իրան շատ եմ սիրում, ինքը ինձ կհավատա ու կգա ինձ հետ հանդիպել։ Հովհաննես ջան, արդեն մենք մոտենում ենք արդեն Կաջեգործների փողոցին, պիտի խնդրեմ արդեն մեր սցենարիստի ասած ընթացքը անենք, կերպարանափոխվենք, դա ի՞նչ մուրուք են տվել քեզ այսօր, շատ լավ երբ է։ Ես հենց որ իրան տենամ, ուզում եմ կասեմ ինքը ոնց է եղավ, որ ինքը դարձավ դերասան, ինչեր արեց, որ հասնի դերասանությանը, ես կարծում եմ, ինչ պետք է ես էլ կսովորեմ, որ ես էլ լեռնամ։ Ես երբ որ ես կամ հաղորդում ուղարկեցի իմ նամակս, հույսով շատ սպասում էի, որ ես երևի կընտրվեմ, ես պատկերացրեցի, որ ես երբ որ ընտրվեմ, ես շատ կուրախանամ, որովհետև ես կյանքումս առաջին անգամ կլինի, որ ես իմ երազանքը կկատարվի, ես հույսով սպասում եմ։ Անգամ ես կամ հաղորդումից զանգահարեցին ու ես շատ ուրախացա։ Նրանք ասացին, որ մենք գալու ենք, քեզ տեսնենք, որ տեսնենք դու կընտրվես, թե չէ։
Եկավ իմ գագիկը, եկավ։ Բարևություն ձեզ, բարևություն, շատ ոչուն, շատ։ Փաստորեն մենք ճիշտ ենք եկել, ճիշտ է, հա։ Ոչուն ջանիկը։ Սա Գաջեգործների փողոցն է, ճիշտ է, հա, 21 տանն եք ապրում, ճիշտ ենք եկել, ու գագիկ ջան։ Հա, գործեր ոնց էին, աղբեր ջան։ Լավ ես։ Մի քիչ մոտ բայեք, որ իմ եղբայր ջան։ Ուղղակի հենց առավոտ էր, զանգեցին, ասացին գնամ, այսինքն որ գամ ես հասցեով, ու միասին պիտի գնանք ինչ-որ փորձնական նկարահանումների, դու տեղյակ ես այդ մասին։ Նոր գրել էին, որ ես պիտի հանդիպեմ Հովհաննես Դավթյանի հետ։ Հովհաննես Դավթյանի։ Ինչ պիտի անեք, որ ուզում եմ իր հետ հանդիպեմ, մի օր անցկացնեմ։ Մի օր անցկացնես իր հետ, հա։ Ես ստենդափ եմ պատրաստել, որ Հովհաննես Դավթյանի հետ կընտրվեմ, թե չէ։ Գնան կտեսնեմ, թե չէ։ Դու այսինքն ամեն ինչ գիտես, հա։ Ես մեկ տարի անց սպասել եմ Հովհաննես Դավթյանի ամեն երեկո ահաղոտ քանի, որ գույնը այս 12 տարվա մեջ մի անգամ իմ նպատակը կատարվի, չի լինում, թե ինքը լավ լինի, դպրոցում թե տանը, ամեն երեկո ահաղոտ քանի դասենք դա, որ գնմագյուղ տատիկ պապիկի տուն էջ միացնում, անընդհատ գնում եմ եկեղեցին, ես ոչ մի լավ օր չեմ ունեցել, ուզեցել եմ մի օր ես Հովհաննես Դավթյանի հետ մի օր անցկացնեմ, գոնե այդ իմ կյանքում մի լավ օր կլինի։ Ես համոզված եմ, որ Աստված կկատարի քո ցանկությունները, ուղղակի չգիտեմ այդ փորձնական նկարահանումները ոնց է լինելու, արի սենց անենք, մամային հաջող ասա, որ մենք իրար հետ գնանք արդեն նկարահանումների վեպը։ Շատ լավ, շնորհակալություն, առայժմ, լավ է, արի օր ջան, արի ջանիկս, բարսացի իմ եղբայր ջան, ապրես, դե մենք գնացինք իմ եղբայր։ Դավ ջան, արի, դու Դավ ջան, նոր ես եկել աշխատանքի, բայց մի քիչ մոտ պահիր էլի մեր բերանում, լսում ես, հա եղբայր ջան, ըստի, ըստի ցավը։ Հիմա Գագի ջան, ինձ ասա, ոնց է, հոլարված չես, վիճակը ոնց է։ Ես ուզում եմ նենց անա, որ անցնեմ, ստենդափս լավ եմ, նենց եմ արել, որ նորմալ լինի, ես անցնեմ, նորմալ բաներ եմ սովորել։ Իրակատակները ես շատ եմ սիրում, ինքը հանդիսատես է հավաքում, որ բոլորին ուրախացնի, բայց այդ դրա համար շատ բարձունքները երևի ինքը հաստատ անցել, որ այդ ամեն ինչը կարենա անի։ Դու ուզում ես անցնես այդ բարձունքները։ Սուզումը միրապես դերասան էր դառնում։ Քո նամակը ընթերցելիս ստեղ մի բան ունի, իր շատ նեղվեցի ճիշտ ասած, որովհետև գրում ես, որ բակի երեխեքի հետ անգամ չես կարող խաղալ, ինչի համար իմ եղբայր ջան։ Դա ի՞նչ պատմություն է։ Ինչ, որ մենք վատ ենք ապրում, ինձ մոտ ոչ մի ջան կո։ Լավ, լավ, մի նեղվի, մի նեղվի։ Արի սենց անենք։ Մենք մտածում ենք միայն լավի մասին, գնում ենք առաջ, լավ, ու մի խոսքով, պետք է հաղթենք, օրինակ ստենդափը գրել ես, հա, մի հատ ու նայեմ, էլի, մի հատ ու նայեմ, մի հատ ու, ես քոնն է, հա, մի րոպե, որտեղ ես սկիզբը սրաս, այստեղից, հա, հա, հետաքրքիր է, հետաքրքիր է, լավ, արի սենց անենք, հիմա, որ մենք հասնենք հերոսանկերություն, մի հատ կսկսենք իրար հետ փորձել, հա։ Հենց Հովհաննես Դավթյանի հետ հանդիպեմ, որ երեխաները իմ հետ արդեն կսկսան խաղալ, որտեվ կիմային ես Հովհաննես Դավթյանի նման մի լավ մեծ ընկեր ունեմ, բոլորն էլ կարծում եմ հետ կխաղան։ Բայց Հովհաննես Դավթյանը քո հետ ընկերություն կանի որ։ Ինքը կարող անի, որտեղ ինքը լավ մարդ է։ Ես ուզում եմ, որ մի օր Հովհաննես Դավթյանի հետ անցկացնեմ, որ այդ իմ համար կլինի այն օրը, որ ես կյանքում մի նոր լավ օր կունենամ, գոնե ես վատ օրերի մեջ մի օր կունենամ նոր մարդ։ Ես ուզում եմ մի աղոտ կանեմ, որ Հովհաննեսը ուղղակի ակաճալու լինի ու գա մեր հետ էլի, հա, սկսենք, հա։ Տեր ընկար Աղաչանս մեր բարեխությամբ Սուրբ Աստվածածնի անարածնողի միասնի որդվոքո և Աղաչանոք ամենեն սրբոսկոց և հավրու շնորհիվ լուր մեզ Տերի որմյա, ներյա, քավյա և թողոս մեզ մեր արժանավորյա գողությամբ փառավորել ըստ քեզ ընդորդվողյուն սրբողոքույթ այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն։ Հովհաննես ջան, լսիր մեզ ու արի, ամեն մաղբեր ջան, ապրես դու։
Ես կարծում եմ, որ ասված մի դուռ փակում, մի անգամ փակում եմ, մի քանի անգամ ասում եմ, մի լավ դուռ բացում եմ։ Ես կարծում եմ, որ մի լավ դուռը իմ համար կբացի։ Ուրեմն հիմա գնում ենք միջանցքում այդ տեքստով, որ դու գրել ես, փորձը կանենք, անում ենք փորձը ու նոր կբարձրանանք տնօրենի մոտ, լավ։ Ես իմ փոքր մի քայլով նենց կանեմ, որ իմ երազանքը կատարվի ու հանդիպեմ իմ սիրած երազանի հետ, Հովհաննես Ստեփչենի հետ։ Համեցեք, ընտրեք։ Արի, արի գարի ջան, դուրսեք դուք եք փոշի։ Արի դավ։ Հիմա իմ եղբայր, մենք գտնվում ենք Կենտրոն հեռուստաընկերության բակում։ Դու եկել ես այստեղ երբևէ։ Եկել ես։ Հիմա մենք մտնելու ենք ուրեմն նախասրահ, այնտեղ մեր այդ ստենդափի ուրեմն փորձը կանենք, որպեսզի բարձրանանք տնօրենի մոտ։ Լավ, գնացինք իմ եղբայր, գնացինք։ Դու ուրախ ես այսօր թե չէ։ Ուրախ եմ։ Հա, գնացինք եղբայր ջան, ապրես։ Ահա։ Այստեղ կանգնենք այս հենց։ Դավ ջան, պատրաստ ենք թե չէ։ Գագի ջան, հանրի տեքստը իմ եղբայր ջան։ Ու տեքստը նայելով ես ասելու։ Դե առանց տեքստի ես ասել ոչ։ Դե առանց լինի։ Հա, նայիր, որ չշփոթվես, իմ համար կարևոր է քոխոսքին մի րոպե 3-4 սկսեցինք։ Այս երեխա լինելն էլ մի բան չի։ Դու գիտեք ինչքան դժվար է, ինչքան դժվար է երեխա լինելը, չեք հավատում։ Միաթ, այսքանը միաթ առանց տեքստի ասում ես, գնաց։ Դու գիտեք ինչքան դժվար է երեխա լինելը։ Միաթ հետաքրքրացրու էլի։ Դու գիտեք ինչքան դժվար է երեխա լինել, այսինքն պրոբլեմա դա։ Մի հատ ասա։ Դու գիտեք ինչքան դժվար է երեխա լինելը։ Ապրես, հավատում եմ, հետո։ Չեք հավատում։ Երբ որ քո մաման բերանը տնում ավտոտնակի տեղ, ու ամեն անգամ ասում է՝ «Բացի, ավտոն եկավ»։ Իսկ երբ որ դու չես ուզում ուտես, ասում են՝ «Բոբո ջաջան գգա կտանի»։ Հետո էլ ասում են այս երեխաները խեն սկսում վախենալ։ Տող ընդեղ վախ չափող, վախ բռնող, արա։ Ձայնդ մի քիչ նմանացրու Հովանեսի ձայնին, հասկանում ես։ Մի հատ հիշի։ Այս երեխա լինելն է լավ բան չի։ Զգացել եք, որ երբ որ քո մաման քո քեզ դնում ավտոտնակի տեղ, ու ամեն անգամ ասում է՝ «Բալես, բերանդ բացի»։ Հասկացանք։ Ավտոն եկավ։ Շարունակի, շարունակի։ Ավտոն եկավ։ Իսկ երբ որ դու չես ուզում ուտել, ասում են՝ «Բոբո ջաջան գգա կտանի»։ Իսկ հետո էլ ասում են՝ «Ես երեխաները խիեն սկսում վախենալ»։ Իս դրանից հետո տոնդեղ վախ չափող, վախ բռնող, արա, այս երեխա լինելը լավ բան չի։ Վերցնենք նոր տարին, դու մի տարի համբերում ես, երբ ա գալի նոր տարին։ Մի բան, տեքստը գիտեմ, գիտեմ, այս շտապում ես, հասկանում ես, միտքը տեղ հասցրու էլի։ Մեր մամաները, որ դիմացից ասեմ, թե մամաներինը։ Որ մեկնա հեշտ։ Եկանեմ սողասամ, կարամ եկ մամային ասեմ։ Գնաց։ Գնացել եք, երեխա լինելը այդքան էլ լավ բան չի։ Մեր մամաները մեզ դնում են ավտոտնակի տեղ ու ամեն անգամ ասում են՝ «Բալես, բացի, ավտոն եկա»։ Չէ, ճիղավ, ես այս պայմաններում չեմ կարող։ Դավիթ ջան, դիմացի։ 5 անգամ։ Նորմալ չես կարող ասել, զգացել եք։ Զգացել եք, այս երեխա լինելն էլ մի բան չի։ Մեզ մամաները դնում են ավտոտնակի տեղ։ Չէ, մի բան չի, ստոպ։ Մեր մամաները մեզ դնում են ավտոտնակի տեղ։ Հետո մեզ մամաները դնում են ավտոտնակի տեղ ու ամեն անգամ ասում են՝ «Բալես, բացի, ավտոն եկավ»։ Հետո «Բալես, բացի, ավտոն եկավ»։ «Բալես, բացի, բերանդ»։ Ու մեզ ասում են՝ «Ավտոն եկավ, բացի, բալես»։ Ու դրանից հետո մենք բացում ենք բերանը։ Հենց որ երբ որ մենք չենք ուզում ուտել, մեզ ասում են՝ «Բոբո ջաջան գգա կտանի»։ Իսկ ճավելի բանով ասա՝ «Բոբո ջաջան»։ «Բոբո ջաջան գգա կտանի»։ Հետո տոնդեղ վախ չափող, վախ բռնող։ Արա, այս երեխա լինելը վախ չափող։ Ք
չէի տեսել, որ հանել եմ գլխարկս ու մորուքս։ Չէր ճանաչ է, անկեղծ։ Ինչ լավ տղա ես դու։ Քոսիրտն էլ է խփում արագ, իմն էլ։ Եմ վերջի պահին մու անավանդ, որ պետքա կերպարանա փոխվելուց հետ գայ, ու քո ռեակցիան լիներ, չգիտեմ, մի տեսակ ես էլ էի հուզվում։ Բայց չլցնես աչքերդ, հեսա փորձ կանենք, սաղ կստացվի քոմը, լավ, ողբեր ջան։ Ես մի տարի սպասել եմ, որ ձեր հետ հանդիպեմ, ես ձեզ շատ էի սիրում, երբ որ ձեր աղոթումները տեսել էի, ես ձեզ շատ էի հավանել ու միշտ ուզեցել էի ես ձեր հետ հանդիպեի, որ իմ կյանքում գոնե մի անգամ լավ բան լինի։ Դլինի հաստատ, այսօր շատ լավ օր կունենանք, բայց մի հուզ, հա, մի լաց։ Մի տարի սկի ես չէի սպասի ինձ տնաշը, ոնց է սպասել։ Որտեղ դուք լավն եք։ Դու էլ ես շատ լավ, ողբերս։ Մեր Ռոզա Ծառուկյանը, երբ իմացավ, որ դու երկու երազանք ունես, առաջին իրարկե Հովանեսի հետ հանդիպումն է, երկրորդի համար ուղակի պիտի խնդրեմ, որ դու գնաս ու մտնես այն դռնից, էլի, այնտեղ դրված է քո երազանքը, անկեղծ եմ ասում, գնա, գնա այն եղբայրը։ Ես եմ քեզ առել, չգիտեմ հավանում ես թե չէ, եթե հավանում ես կհակնես, կհակնես հիմա։ Ակիտես կլինի ոտքիտ։ Շատ սիրուն տղա դարած, չնայած, որ սիրուն էիր, էլ ավելի գեղեցկացար ու այդ ենց գեղեցիկ օրել ուզում եմ, որ միասին անցկացնենք եսօր, հա, համաձայն ես դու։ Եսը քեզ ինչ շնորհակալ եմ, որ ինձ համար ժամանակ գտար, որի մի օրը դու լավ անցկացնանք քո հետ։ Օպրես դու, ես էլ քեզ եմ շնորհակալ, որ դու հենց ինձ ընտրեցիր այդքան մարդկանց մեջից, այդքան դերասանների արեցիր։ Կյանքում մի հատ երազանք կար, այդ էլ կատարվեց, որ ես երազում էի քո հետ հանդիպել։ Շատ լավ, ես շատ ուրախ եմ, որ կարողացա մի փոքրիկ մասը քո երազանքների կատարածեմ, բայց էլի եմ ասում, ամեն ինչ առջևում է, գնանք ու անցկացնենք մեր գեղեցիկ օրը, լավ։ Գնացինք։ Կար, ես ու չէի տեսե, որ դու ես, ենց կես տեսա։ Ամբողջ ընթացքում կողքդ նստած էի, բայց մտածում էի կարող է հանկարծ իմանաս, որ ես եմ ճանաչես,
դրա համար էի ակնոց դրել, էլի հասկացա։ Իսկ եթե շատ շնորհակալ եմ, որ կյանքում ես այդպես լավ որ չեմ ունեցա, դու մի օր դու ինձ ինձ արեցիր, որ մի օրը շատ լավ անցնես, դրա համար քեզ շատ շնորհակալ եմ։ Ես էլ քեզ շնորհակալ, Գագ ջան, ես քեզ շատ սիրեցի ու վստահ եմ, որ մենք էլի հանդիպելու ենք, սա ուղղակի խոսքեր չեն, որ այնքան որ ասում եմ, հաստատ կհանդիպենք, կապը կպահենք, կշփվենք, ինչով կկարողանամ ես քեզ օգնել, կապ չունի ինչ ձևի օգնություն կլինի այդ, դու եթե կզգաս որ ես ինչ-որ բանով քեզ կարամ օգնեմ, ես միշտ պատրաստ եմ։ Գագ, իսկ մի հատ նախադասություն ասացիր դու ընկերների հետ կապված, այն որ նոր մեքենայով գալիս էինք դեր Շահեի հետ, հիշում ես, կախված ընկերների հետ ինչ որ միտք ասեցիր ու կիսատ մնաց, ես դե այդ ժամանակ գիտես ինչ կերպարով էի, չէի կարակո այդ ցենս բարձ խոսայի, դեռ չէի բացահայտվել, կարելի ասել, ինչ ասեցիր դու ընկերների հետ կապված, որ չեն խաղում իմ հետ, չեն շփվում, նեղացնում են, տենց բան լսեցի, չեն շփվում։ Ես ասացի, որ հենց ձեր հետ հանդիպեմ, նրանք արդեն կսկսեն իմ հետ շփվել։ Ես երբ հելնում եմ դուրս, իրենք գնում են, ժամանակ կա, որ գնում են հեռախոսներով են խաղում, հենց այսպես եղանակա լինում կամ այդտակ, ես չէի կարում իրենց հետ խաղալ, իսկ հիմա որ հեռախոս էլ չունեմ, ես քո հետ ընկեր եմ, լավ, կարծում եմ, որ իրենք որ ես քո հետ ընկեր եմ, դրա որ իմ հետ կարող է խաղան։ Ես որ Ռոզա տատիկը ինձ հեծանիվ նվերեց, ես կարամ արդեն իրանց հետ գոնա հեծանիվ քշեմ ու իրենք կարծում եմ, որ իմ հետ խաղան, ինձ էլ չեն նեղացնում։ Արի սենց պայմանավորվենք, դու երբեք չընկճվես, ես քեզ վստահ ասում եմ, ես քո ավակ ընկերն եմ, չէ՞, ընդունում ես դու ինձ որպես մեծ ընկեր, դե մեծ ընկերոջ խոսք որպես ընդունի, որ այս դժվար վիճակների մեջով անցնել եւ նոր կայանալ շատ ավելի հետաքրքիր է կյանքում ու շատ ավելի ամուր ա ու հիմնական մարդու համար, քան թե այն դեպքերը, երբ որ աչքերդ բացում ես ու տեսնում ես ամեն ինչ կա, ամեն ինչ ունես, քեզ ամեն ինչ տրամադրել են, կոպիտ ասած փափուկ բարձերի վրա ես մեծանում ու չես տեսնում ոչ մի դժվարություն ու նեղություն։ Զգացել եք, այս երեխա լինելը այդքան էլ լավ բան չի։ Մեզ մեր մամաները դնում են ավտոտնակի տեղ ու ամեն անգամ ասում են՝ «Բացի, ավտոն եկավ»։ Ու դրանից հետո մեր մամաները շատ էլ վատ էt ամեն ինչը մեր բերանում պարկովկա են անում։ Այս առաջինը всё, ստոպ, հիմա երկրորդը կրկնի, երկրորդ մասը որ գրել էիր, մի քիչ ավելի ուրիշ ճանապարհի վրա երկրորդը նկարենք, լավ։ Ինչ է երկրորդը։ Բա որ չես ուզում ուտես, մամատ ասում է Բոբո ջաջան գգա կտանի։ Հետո էլ ասում են այս երեխի գխի են սկսում վախենալ։ Տոնդ է վախ չափող, վախ բռնող։ Արա, այդ երեխա լինելն է լավ բան չի։ Դա մեր պապաները, տենց ասա։ Բա մեր պապաները, մեզ դնում են վերտալյոտի տեղ, թրցնում են, հետո ժամանակ կա լինում, չեն հասնում բռնել։ Ահ, լավ էլի պապ։ Կամ էլ վերցնենք նոր տարին։ Դու մի տարի սպասում ես, երբ ա գալու նոր տարին։ Անհամբեր սպասում ես, գա երբ ա գալու ձմեր պապը։ Վերջում պարզվում է, որ ձմեր պապը ձեր դիմացի հարևան Հակոբ ջաջյան է։ Չկա կյանքում ավելի սարսափելի բան, որ մամատ ասում է. «Հլա համբերի գիշերը գամ, հերդ մտնի տուն, ես քո հարցերը կլուծեմ»։ «Լավ էլի մամ ջան, խնդրում եմ, ի՞նչ ես ուզում ինձյանից»։ «Չէ, այս երեխա լինելը լավ բան չի»։ Գագ ջան, էս էլ մեր աշխատասենյակն է։ Սիրուն է, հավանում ես։ Այստեղ մենք սցենար ենք գրում, այն սցենարները, որ դու տեսնում ես տրոլիկներ, բան, բոլորը ստեղ է գրվում, ստեղծագործվում, ուրախ գույների մեջ ենք նկարել, որ աշխատելը հետաքրքիր լինի։ Սա աշխարհահռչակ բոլոր կատակերգական դերասաններն են, Չարլի Չապլինից սկսած, այնպես Բենի Հիլ, բան, իսկ Կարփ Խաչվանքյանն էլ իմ սիրելի դերասանն է հայ դերասանների մեջ։ Այստեղ հավաքվում ենք, գրում ենք մեր սցենարները, անում ենք մեր փորձերը, այնտեղ մյուսը մոնտաժնին է, որտեղ մեր նկարահանած նյութերը մոնտաժում ենք ու պատրաստում ենք եթեր տալու, հեսա այնտեղ էլ կգնանք ու մեր նկարած նյութը քո ներկայությամբ հեսա մոնտաժ կանենք ու դու կտեսնես ոնց է այդ պրոցեսը լինում։ Այսօրվա ստենդափասողը ես եմ լինելու։ Հա, այսօրվա հերոսը դու ես հաղորդման ու հերոստատեսությամբ նաև այս հաղորդման մեջ կլինի քո
նյութը պատրաստած։ Ուզում եմ հասկանալ, արդյունքում հետաքրքիր օր ստացվեց քեզ համար, թե ինքան շատ հետաքրքիր օր ստացվեց։ Իսկ ինչ որ դու ուզում էիր, բացի ինձ տեսնելուց, դե տեսանք, մենք ընկերացանք, դա արդեն պայմանավորվել ենք, այդ շոր կոշիկայինն էլ մոռացի, ամեն ինչ նորմալ է ու նորմալ կլինի այսուհետ։ Ինչ որ բան կա, որ դու ուզում էիր տեսնել, չտեսար, կամ ինչ որ բան, որ ուզում էիր ունենալ ու չեղավ, այդ ծանիվը եղավ, դե չէ, այնտեղ էլ ինչ էր, հա հեռախոս էր, չէ՞ ասել, հա հեռախոս, մոռացա, տես ես… Ոչինչ։ Չէ, ոչինչը, ոչինչ, բայց ես քո համար հեռախոս էի առել, երեկ, այն որ ասեցի անակնկալ ներկա վերջում կասեմ, դրանցից մեկն էլ, ես էր, ես ես սիրո ուզում եմ քեզ նվիրել, որ դու վատ չզգաս քո ընկերների մոտ, որ հեռախոս չունես, դու էլ ունենաս, բայց էլի կխնդրեմ, որ ամբողջ օրը սրանով չզբաղվես ու հիմնականում դասերիդ մեջ լինես, դասերովդ զբաղվես, հավանում ես։ Մերսի։ Շատ ուրախ եմ, որ ամիդ լինի։ Դու էլ ապրես։ Դու էլ ապրես, դու էստեղ դնենք, կակ ստեղել չխոլնա, հետո դու կամրացնես, որպեսի ընգնելուց հանկարծ չճաքի, չվնասվի, չճարտվի, լավ։ Շնորհավոր։ Բայց օգտագործես։ Գալ, իսկ հիմա ոնց պայմանավորվեցինք, արի գնանք մոնտաժնի, հա, ու նյութը սկսենք հավաքել։ Քեզ հետաքրքիր է այդ process-ը։ Շատ է հետաքրքիր, որտենում դու ոնց ես այդ ամեն ինչը անում եք, ձեր թվով ես մի քիչ կսովորեմ։
քանի տարիքան էիք, որ սկսեցիր դերասանություններով? Ես քո տարիքից հաստատ որոշել էի արդեն, բայց եթե ճիշտ ասեմ, մինչև այդ տարիքը էլի տենց մտադրություններ կար, ավելի փոքր տարիքից դեռ, դու հիմա 12 տարեկան ես, չէ՞։ Ես երևի 6-7 տարեկանից արդեն տենց տիկնիկային ներկայացումներ էի կազմակերպում տանը, հետո ոչ տիկնիկային, տենց հումորային, էստրադային ժանրի ինչ-որ բաներ էի անում, տանը էի անում, տենց վարագույր էի կախում, թատրոն էի սարքում իմ համար, իմ հարազատներին, բարեկամներին, հարևաններից մարդկանց կանչում էի, որպես հանդիսատես նստում էին իրանք, ու ես ներկայացումներ էի խաղում իրանց համար։ Հետո տենց քանի տարիքս մեծացավ, ավելի լրջացավ այդ սերը ու ցանկությունները դեպի դերասանի մասնագիտությունը, ու տենց կամաց-կամաց աճեց, դարձավ պրոֆեսիոնալ մակարդակի։ Ու դեռ լիքը տեղ կա աշխատելու, կարևորը, որ երբեք դու քո եղածով, ստեղծածով չբավարարվես, ձգտես ավելի լավին։ Շատ բարձունքներ ասես։ Այո։ Ես ընկերներիս կասեմ, որ քո հետ եմ հանդիպել ու քո նման լավ ընկեր ունեմ։ Անպանան։ Մենք հաստատ իմացի ընկերներ ենք, կապ չունի տարիքային տարբերությունը, մենք ընկերներ կմնանք ու կապը միշտ կպահենք, լավ։ Քեզանից ու Ռոզա տատիկից երկուսից ուտե շատ գոհու շնորհակալ եմ։ Քխորուրդներից ես ավելի լավ ես զգացի, սրանից հետո քխորուրդներով ես առաջ կգնամ։ Ապրես, ես էլ ուրախ եմ, որ ոչ թե ուղակի լսեցիր խորհուրդները, այլ ինչ-որ բան քաղեցիր, վերցրեցիր դրանից, հա։ Միշտ հիշի, վատից հեռու մնա, չարից հեռու մնա ու ավելի մոտ եղի հոգևոր արժեքներին եւ այն ամեն ինչին, ինչը բարի է տարածում, ինչքան կարաս օգնի մարդկանց, բարություն արա, որովհետեւ վստահ եղի, որ կյանքը բումերանգ է ու պտտվում է, եթե վատությունը լանես քեզ հետ գալու, պատության տեսքով լավությունը լանես, լավ բանի տեսքով ա գալու։ Միշտ լավը արա օգնի մարդկանց ու վստահ եղի, որ ամբողջ կյանքում տենց էլ քեզ կվերադառնա։ Ես Սերվանից հետո արդեն ավելի լավ կլինեմ, քո ասածի պես լավ կսովորեմ, իմ մեջ իմ կյանքում լավ բաներ փոխվեց, ես էլ արդեն բոլորին կօգնեմ, քո նման կարեկցեմ բոլորին։ Այո, անպայման լավ սովորի, անպայման, այդ ինչ ուզում ես հիշի, մոռացի, բայց դա մտքիցը չանես, լավ սովորի, լավ մարդ դարձիր ու հեղի աշխատասեր ու համար գործի մեջ, որպեսզի հասնես նպատակին ու լինես լավագույնը։ Կակ ջան, շատ հաճելի էր քո հետ, չեմ ուզում կրկնվող խոսքեր շատ ասենք, ամեն ինչ պարզ ա մեզ համար, շատ լավ օր էր, ես շատ ևս մեկ անգամ ուրախ եմ և շնորհակալ, որ դու բոլոր այդքան մարդկանց մեջից հենց ես եմ հետաքրքրել քեզ, իմ կերպարով դերասանական և իմ մարդ տեսակով, ոնց դու արդեն ասեցիր, հավատա, որ դա փոխադարձա ու քո մարդ տեսակն էլ ինձ շատ դուր եկավ և ես շատ ուրախ եմ, որ մենք ծանոթացանք, միշտ կապը կպահենք, միշտ կմնանք ընկերներ, յուրաքանչյուր կարիքի դեպքում կամ խորհրդի դեպքում դու կարող ես ինձ դիմել, իմանալով, որ ունես այս քաղաքում քեզ հետ ապրող մի հատ ավակ ընկեր, որը քո համար պատրաստ է միշտ անել ամենալավը, ինչքանով որ կկարողանա։ Լավ։ Ես քեզից եմ շատ ուրախ։ Լավ մնա, լսի ծնողներիդ, ամենալավը քեզ ու քո ընտանիքին, աչիկանամ, գնացի ես, հաճելի էր շատ, կապի մեջ, չուզվես, դու տղամարդ ես, հիշի, կյանքի դժվարությունները դրանք մարդում կոփում են, դու հաստատ լավ մարդ ես դառնալու մի օր ու մեծ բարձունքների հասնես ու լինես շատ կայացած մասնագետ, շատ կայացած անհատականություն մարդ ու շատ հարուստ, փող էական չի, բայց լինելու ես դու ու այդ ժամանակ
ավելի լավ ու ավելի հետաքրքիր է հիշելու այս օրերը, վստահ եմ, քան թե նենց որ ծնված օրից դու ամեն ինչ ունենայիր, այդտեղ հետաքրքրություն չկա։ Կյանքի դժվարությունները սիրի ու առանց կոտրվելու համառ պայքարով այդ դժվարությունների մեջով անցի ու գնա առաջ։ Հմ։ Դա առաջին մասը դե լարված էր մի քիչ սպասումներով առատ, իսկ հետո ես տեղյակ չեմ։ Բավական հետաքրքիր անցավ ձեզ հրաժեշտ տալուց հետո, շփվեցինք, բավականին խոսեցինք, խորհուրդներով փոխանակվեցինք, հաց կերանք, խաղացինք, մեր աշխատավայրը գնացինք, իրան հետաքրքրող բաներ կար տարբեր այդ հարցերի լուծումներն էլ տեսավ ու պատասխանները ստացավ։ Այ ձեզ համար ինչ էր այս հանդիպումը կամ հանդիպել մի երեխայի հետ, որը ուզում է անպայման նմանվել ձեզ։ Ես նախ շատ ուրախ էի, որ կա այդպիսի մեկը, որ հետաքրքրված է իմ գործունեությամբ, այնպիսի մի բալիկ, ով այդ պայմաններում է ապրում ու ունի կարիքը ինձ տեսնելու, իմ հետ շփվելու, բնականաբար միայն ուրախ էի ու շնորհակալ։ Իհարկե այն պահը, որ նոր պիտի բացահայտվեր իմ կերպարը, դուք այդ պահին ներկա եք մորուքը հանելուց վայրկյաններ առաջ, չէի սպասի, բայց ինչ-որ սրտխփոց առաջացավ ինձ մոտ, հուզմունք առաջացավ, ու երկուսիս համար էլ ինձ թվում է, որ այդ պահը հուզումն առատ էր ու բավական տպավորիչ։ Մնացած ժամերը նույնպես շատ հետաքրքիր անցան ու կարևոր էր ինձ համար, որ չգիտեմ, շատ հաճախ կյանքում մենք գործերով ընկած, առօրյայով պրոբլեմներով ընկած չենք հասցնում գոնե մտածել, էլ չեմ ասում գործել, գոնե մտածել ամենակարևորի մասին, իսկ ամենակարևորը դա հենց մարդասիրությունն է, ըստիս, նու ամենայն դեպս այսքան տարիների ընթացքում դրան եմ եկել, որ մարդը մարդուն մի բանով կարողանա օգնել, կարեկցել, թեկուս մի ժպիտ պարգևել։ Դրա համար եմ ես սիրում մեր գործը, որ ժպիտ ենք պարգևում, իսկ այսօր մեր Գագիկին, փոքրիկին երևի էլի ժպիտ ու հաճելի պահեր պարգևել, երևի թե ստացվեց մեզ մոտ։ Այ երեխան ապրում է սոցիալական ծանոթ պայմաններում և ինչպես ինքն էլ խոսում էր, որ շիշնում բակ, դասընկերների հետ խնդիրներ ունի, այսինքն մեկուսացած է կարծես, ինքնամփոփ է, բարդություններ ունի, բայց ձեզ հետ իր պարանցին էիք, շփվեց, խոսեց իր խնդիրների մասին, թե ոչ։ Ես իրեն մի քանի խորհուրդներ տվեցի, կարծում եմ, որ վերցրեց, կարծում եմ, որ շատ բաներ վերցրեց իմ խորհուրդներից, իսկ խորհուրդները հիմնականում այդ թեմայով էին, որ պետք չի մեկուսանալ, պետք չի նեղվել, պետք չի ընկճվել, որ ամեն ինչ անցողիկ կա և պետք է համառ լինել ու աշխատասեր, որպեսզի հասնել արդյունքի։ Ինքը կարծես թե հասկացավ և հուսով եմ, որ այդ խորհուրդներից ու նմանատիպ այլ խորհուրդներին կյանքի ընթացքում ու կյանքի փորձից նաև օգտվելով ճիշտ ճանապարհով կգնա ու լավ մարդ կդառնա։ Ես կուզեմ, եթե կարելի այլի, խոսքս ուղղել բոլոր այն մարդկանց, ովքեր պատրաստ են օգնել, նու մենք իհարկե ամեն մեկս մեր չափով ոնց կարողացանք, արեցինք և կանենք, դրա մասին պետք չի խոսել, չի կարելի, բայց ովքեր կուզեն աջակցել Գագիկին, ինքն էլ դեպ ունի առողջական խնդիր, դա էլ մենք պարզեցինք։ Եթե հնարավորություն լինի բուժման, գուցե վիրահատության հարցով ֆինանսապես աջակցեն, շատ ես անձամբ շատ շնորհակալ կլինեմ իրանց կողմից ու իրանք էլ վստահ եմ էլ ավելի։ Աղոթենք առաստված, Հովհաննես ջան, որ իրոք Տերը բացի իր բոլոր դռները և մեզ միշտ առիթ տա, որ մենք հնարավորություն ունենանք դիմացինին մի պաթեքուս երջանիկ դարձնելու և ցանկությունս այն է, որ մի աղոթ կարդանք, որ Աստված օգնական լինի ձեր նման բարեպաշտ ու լավ մարդկանց և պահպանի Գագիկի նման փոքրիկներին։ Միասին աղոթենք ինձ։
հաստիա հավատով, հաստատիա հուսով, հիմնացո սիրով, դուրն որնության դավանողից բաց դասեցո բերնոցը։ Հողանես դասեր, կնենք եմ եղբեր։ Կնենք ծիմճանիքս։